Ժամանակին պետք է բեմից հեռանալ, ճիշտ ժամանակին։ Արդեն կարող եմ ասեմ, որ մոտավորապես 10, այսինքն 2012 թվականից ես չեմ երգում։ Ճիշտ է, որոշ հաղորդումների գնում եմ, ներկա եմ լինում եւ այլն։ Եթե հրավիրում են, ոնց որ դու ես հրավիրել, բայց հիմնականում չեմ երգում, համերգներ չեմ ունենում։ Այդքան բան։ Բայց չեք կարոտում բեմը, Տիկին Գրիգորյանը, ձեր հանդիսատեսի։ Գիտեք, կարոտելը էսպես է, կարոտում եմ, բայց ամեն ինչին չափ պետք է լինի։ Ես օրինակ եմ վերցրել իմ շատ սիրելի երգչուհի Լուսիկ Խոշյանից։ Նա շատ ճիշտ ժամանակին 60 քանի տարեկան էր, հեռացավ ասպարեզից։ Էլի մեկ-մեկ գնում էր, հրավիրում էին, կազմակերպում էին, բայց ինքը ճիշտ ժամանակին։ Ես էլ ուզում եմ, որ իմ հանդիսատեսը ինձ ոնց հիշում է, այնպես թող հիշի, լավ։ Այսինքն ինձ բեմ չհանեն թևերիս տակից բռնած։ Ճիշտ է, չէ՞։ Այո։ Բեմ